Սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն Հայաստանում կդիտարկեն 18 տեղական հասարակական կազմակերպություններ, որոնցից ներկայացվածությամբ առաջինը Ազատ Հասարակության ինստիտուտն է 728 դիտորդով, երկրորդ տեղում է Transparency հակակոռուպցիոն կենտրոնը 435 դիտորդով։ Ազատ Հասարակության ինստիտուտի ղեկավար Էդգար Հակոբյանն ասաց, որ մասնակցել են մի քանի համապետական ընտրությունների եւ փորձ արդեն ունեն։ Այս անգամ աշխատելու են առանց դրամաշնորի, սեփական ուժերով։ Հետաքրքրվեց թե նախկին փորձից դատելով ունեն արդյոք խնդրահարույց տարածքների ու տեղամասերի ցանկ, որտեղ ավելի ուշադիր են գործելու։ Որ մեր մոտ, ասենք, այտենց այն 90, չգիտեմ, թվականների սկզբի այն բռի կոպիտ ընտրությունները, որ ասենք կարող է մարդկանց բռնեին մազերից քաշեն, չգիտեմ, եւ այլն, բան, այտենց բան չկա։ Եվ կան իհարկե, կան ոչ մեկ չի շխտում, այդ թե ասենք խախտումներ են ելնում, թե անճշտություններ են ելնում, թե ասենք ինչ որ այլ հարցերն ու, բայց եթե անկեղծ խոսանք, դա գրեթե բոլոր երկրներում կա, եւ այտենց հատուկ, որ ասենք, չգիտեմ, թիվ 5 ընտրատեղամասում շատ ռիսկային է, որովհետեւ, չգիտեմ, կողքի հայաթի լավ տղեկը կարող է գան, եւ այլն, այտենց բանեղած ընտրատեղամասեր չկա։ Transparency Հայաստանն ունի ընտրատեղամասերի ցուցակ, որտեղ ենթադրում են, որ ընտրությունները խնդրահարույց են լինելու, բայց կազմակերպության անդամ Սոնա Այվազյանի խոսքով, այնուամենայնիվ ներկայացուցիչներ փորձելու են ունենալ բոլոր տարածքներում։ Հուշել ենք անպայման, որ հիմնական գործիքը ընտրությունների կերտման դա ընտրացուցակներն են, եւ բացակայության փոխանակ հարկություն է գնում, եւ կամ քիարկություն, կամ նկարչություն, կամ լցոնում, հա, տարբեր եղանակներին օգտագործում կրկնակրթություն եւ այլն, դա կանխելու համար պարզապես սովորեցրել ենք, ներկատվել ենք նրանց խորհուրդներ, ինչպես ավելի արդյունավետ կերպով դիտարկեն քիարկությունը։ Ի տարբերություն նախագահական ու խորհրդարանական ընտրությունների, ՀՀԿ-ն հայաստանյան հանրաքվեին կհետևի շատ փոքր խմբով։ Այս պարագայում կկարողանան արդյոք տեղական խոշոր առաքելություններն իրենց ձեկույցներում արտացոլել քվեարկության գործընթացի իրական պատկերը։ Ազատ Հասարակության ինստիտուտի ղեկավարի խոսքով, իրենք ամեն անգամ էլ միջազգային չափանիշներին համապատասխան ձեկույց են գրում, սխալվելու փոքր հավանականությամբ։ Սոնա Այվազյանը ևս սեփական ուժերի վրա վստահ է, թերահավատը մի շարք այլ դիտորդական կազմակերպությունների հարցում։ Կեղծ դիտորդներ կան, պնդում է նա։ Դա էլ կեղծ դիտորդությունը, որ իրենք քանակություն ապահովելով, պարզապես ցույց տալով, որ այսքան շատ դիտորդ ունեն, նրանք որևէ էական բան չեն բացահայտում, այսինքն չեն ուղում երևի բացահայտեն, պարզապես, որովհետև նրանց առաքելությունը ոչ թե դիտորդությունն է, նրանց առաքելությունը հենց կոծկելն է տեղ գտած խախտումները, կամ լեգիտիմացնելն է այդ խախտումները։ Դրա համար շատ կարևոր է, որ դիտորդական առաքելությունը նախինքին լինեն իրական կազմակերպությունների, ոչ թե կապված լինեն, փոխկապակցված լինեն պետական կառույցների և նրանց ներկայացուցիչների հետ, և նորմալ Կասկածելի կազմակերպությունների շարքում Transparency-ի ներկայացուցիչը նշում է նաև դիտորդների ամենամեծ թիվն ունեցող Ազատ Հասարակության ինստիտուտը, որը դեռ 2009-ին մի հայտարարությամբ սատարել է Սերժ Սարգսյանի արտաքին քաղաքականությունն ու հայ-թուրքական արձանագրությունները։ Հա, ասենք ես դիտորդ եմ ընտրությունների ժամանակ, ես դիտարկում եմ, տեսնեմ, ասենք, չգիտեմ, ընտրությունը անցել է ըստ ընտրական օրենսգրքի թե ոչ, բայց դրանից զատ, ասենք, եթե ավարտվում է ընտրությունը մայիսի 1-ին, ավարտվում է, ասենք, մայիսի 3-ին, ես լիավ իրավունք ունեմ, ու ես ունեմ իմ տեսակետը, իմ կարծիքը, իմ տեսլականը ցանկացած խնդրի վերաբերյալ, եւ իմ իրավունքն է ողջունել նախագահի այս կամ քայլը, կամ, չգիտեմ, վարչապետի այս կամ քայլը, կամ քննադատել, չգիտեմ, այս կամ Էդգար Հակոբյանը, ով հանրային խորհրդի ենթահանձնաժողովի նախագահ է, կտրուկ հերքեց, թե որևէ կապ ունեն իշխանությունների հետ։ Մեզ հետ զրույցում Հակոբյանն արձագանքեց նաև դեռ 2013-ին լրատվամիջոցներից մեկում տեղ գտած մի հրապարակման, թե իրենց կազմակերպությունը բրիտանական մի PR ընկերության պատվեր է տվել նախագահական ընտրությունների բարձր որակի և օրինականության վերաբերյալ Reuters-ում գովազդային հոդված տեղադրելու համար։ Հակոբյանը պնդեց, իրենք իրենց ձեկույցը տարածել են բոլոր հնարավոր հասցեներով եւ չգիտեն, թե դրա վերաբերյալ հոդվածն ինչպես է հայտնվել Reuters-ում։ Մենք տարածել ենք մեր զեկույցը, թե հետո ով ոնց է տարածը, ես դա արդեն չեմ կարող ասել։ Տարածելու համար չեք վճարել, սենց հարցը ձեւ է։ Դե եթե ասենք ինտերնետով, մեյլով ուղարկել է համարումա վճարել, ուրեմն չենք վճարել։ Եթե համարումա վճարել, ուրեմն վճարել ենք։